Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր Մեդիա Հաբի տաղավարում հյուրընկալել ենք պատմական գիտությունների դոկտոր թուրքագետ Ռուբեն Մելքոնյանին։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մելքոնյան, կարծեք թե ներհասարակական թնջուկը չի ավարտվում։ Շուրջ 2 ամիս ընդդիմությունը փողոցներ փակելով, անհնազանդության ակցիաներով փորձում է ինչ-ինչ սահմանված իրենց նպատակներն ու վերջնարդյունքները ամրագրել և ամբողջացնել։ Ինչի հետ մենք գործ ունենք, կարծեք թե չի հաջողվում։ Որպես ես էլ մի փոքր պատմության հետ կապ ունեցող մարդ, նշեմ, որ հին Հռոմում այսպիսի գաղափար կար, պատվավոր նահանջ էին ասում, փորձել ապահովել պատվավոր նահանջը։ Կարելի է ձևակերպել այսօրյա արդեն ընդդիմության գործողությունները։ Առաջինը, ինչ ուզում եմ ֆիքսենք, մենք արդեն տևական ժամանակ է, ինչ մեր երկիրն ու հասարակությունը գտնվում է քաղաքագիտական անոմալիայի մեջ, կամ ընդհանրապես անոմալիայի մեջ, երբ երևույթներ են, որոնք ըստ տրամաբանության, ըստ մարդկության զարգացման, նաև տրամաբանության չպետք է տեղ գտնեին, բայց ցավոք սրտի կա, այսինքն պարտված իշխանություն, որը չունի պատասխանատվություն հեռանալու, չունի այդ գիտակցումը, որ տապալել է բոլոր ոլորտները և ամենակարևորը պարտվել է պատերազմում, ուրեմն ոչ միայն մնում է, այլև առաջ է քաշում հռետորաբանություն, որի այսպես առաջին օրինակները դեռ 2 տարի առաջ երևում են, հիմա ավելի կարծր դրսևորումներ ունի, որ մենք չենք մեղավոր, նախկիններն են մեղավոր, մենք չենք պարտվել, նախկիններն են պարտվել, այդ հայտնի խոսքերը հիմա էլ արդեն, որ Արցախը Ադրբեջանի կազմում պետք է լիներ դեռևս 2016-ին, կնախկիններն են համաձայն։ Այսինքն այս խոսույթը, որը իրականության հետ որևէ աղերս չունի և տրամաբանությունից է բավական հեռու։ Երկրորդը, ունենք երևույթ, որ այդ նույն իշխանությանը ընտրություններում ձայնը տալիս հասարակության մի որոշակի հատված, այսինքն հասարակության այդ հատվածի համար երկու կարևոր խնդիր կա, մեկը ատելությունը նախորդների կամ այլ ուժերի հանդեպ, որոնք ասոցացվում են նախկինների հետ, և անտարբերություն, այսինքն նրանց համար կարևորություն չունի ոչ Արցախը, ոչ երկրի այս աղետալի իրավիճակը և կարևորությունն են այն խնդիրը։ Սա իրականությունը, որի հետ երևի թե մենք արդեն գոնե, այսպես ասած, բախվել ենք և ինչ-որ տեղ հաշտվել ենք։ Բայց այս ձեր ասած հարցին, այս պահին ընդդիմության մարտավարությունը նահանջ է արժանապատիվ, թե այլ պաուզա է, թե ինչ է, ենթադրում եմ իրենք ավելի ճիշտ կբնութագրեն, բայց այն, որ կա մարտավարության խնդիր, կա ընդդիմության ասելիքի տեղ հասցնելու խնդիր, ի վերջո կան կերպարների խնդիրներ, դրանք էլ պետք է հասկանանք, իրենք էլ պետք է, ընդդիմությունն էլ պետք է հասկանա, որ մի շարք ձախողումներ կան, մի շարք խնդիրներ կան, որոնք բերել են այս ուրեմն իրավիճակին, իհարկե ենթադրում ընդդիմությունը հենվել է դասական քաղաքագիտական ընկալումների վրա, որ պարտված իշխանությունը չի կարող ունենալ հասարակական աջակցություն, բայց ելի եմ ասում, մենք պետք է առաջնորդվենք նրանով, որ սա անոմալիա է, այսինքն ոչ օրինաչափ իրավիճակ է, և մի դրվագ էլ ասեմ, տեսեք, արևելքում և այդ թվում Հայաստանում շատ կարևոր մի ընկալում գաղափար կա, արժանապատվություն և այլ դրանից բխող այլ երևույթներ։ Եվ փաստորեն մեր հասարակության համար կարևոր չէ, որ այս իշխանությունը դրսում շատ խոցելի իրավիճակում է։ Կարևոր չէ, որ դրսում հասարակության մի հատված է մար, դրսում բանակցությունների սեղանին այս իշխանության ներկայացիչները նստում են գլխահակ, նստում են թույլ վիճակում, նստում են ծաղրանքի տակ, այդ հայտնի ծաղրական երկի հեղինակը Իլհամ Ալիևը բանակցում է այն մարդու հետ, ում հասցեին այդ ծաղրական երկն է հեղինակել, հա, Նեոլդու Փաշինյան, օրինակ։ Այս ամենը, այսինքն թե ով է ներկայացնում մեր երկիրը,
հասարակության մի հատվածի համար կարևոր չէ։ Իր համար կարևոր է ներքին որոշակի խնդիրներ։ Սա նոր երևույթ չէ, սա ենթադրում է, որ տասնամյակների ծնունդ է։ Սա ինձ համար գոնե որպես կրթական ոլորտի ներկայացուցիչ, ես սրա մեջ տեսնում կրթական ինստիտուտի թերացումները, որովհետև այդ մարդիկ, որոնք այդ գաղափարներն ունեն, դուրս են եկել կրթական համակարգից, որը նրանց համապատասխան պետական մտածողություն, ազգային մտածողություն եւ այլն չի տվել, եւ հիմա մենք ունենք այն, ինչ ունենք։ Եվ կարծում եմ, որ միգուցե, բայց մի բան էլ ֆիքսենք այսքան բացասականի մեջ, որ այնուամենայնիվ բողոքը հասարակության ընդ որում շատ հետաքրքիր շերտի հասարակության։ Ես այդ միտինգներին միշտ եղել եմ, միշտ շփվել եմ ժողովրդի հետ, տարբեր շերտերի, փայլուն քաղաքացիներ, վաստակ ունեցող քաղաքացիներ, որոնք դուրս են եկել միայն ու միայն մեկ նպատակով՝ պետականության վտանգը, պետականության հանդեպ վտանգը զգալ, այսինքն նրանք ոչ պաշտոնամոլներ են, ոչ ինչ-որ, ինչպես ասում են, թալանը պահելու կողմնակիցներ են, այլ նրանք արժանապատիվ քաղաքացիներ են, ես անուններ կարող եմ թվարկել, տասնյակ անուններ, որոնք այդ միտինգներին էին, եւ սա էլ շատ կարեւոր մի բան է, որ ընդդիմությունը կարողացավ այդ մարդկանց դուրս բերել, այդ մարդիկ դուրս եկած են, ուղղակի ընդդիմությունը ստեղծեց հարթակ, եւ կարծում եմ, ինչ էլ լինի, այսինքն էլի բողոքի այս գործողությունը շարունակվում, գիտակից քաղաքացիների այդ մի հատվածը անպայմանորեն դուրս գալու է, բայց ցավոք սրտի այստեղ մենք գործ ունենք ամբոխապետական, այսպես են կալումների հետ, ամբոխապետության համար կարևոր է թիվը, ոչ թե որակը, այսինքն 10,000 մարդ է այնտեղ բարձր գիտական օրինակ աստիճանով, թե մեկ այլ հրապարակում 100,000 մարդ է, գերակայությունը տրվում է այդ հրապարակին, եւ վերջինը քիչ երկար ստացվեց իմ պատասխանը, ենթադրում եմ կանխեցի ձեր 1-2 այլ հարցեր, եւ վերջինը գիտեք որն է այստեղ խնդիրը, որ փաստորեն այն միֆը, որ փողոց դուրս կգան X թվով մարդիկ, փակեն փողոցները եւ իշխանությունը կփոխվի, դա սուտ է, ըստ էության պարզվեց, որ սուտ է, եւ այն ոստիկանությունը, որը 2018-ին սկսեց շատ ավելի մեղմ կամ ոչինչ չանել, տեսանք, որ հիմա առանց խտրականություն դնելու երեխա, տարի, տարեց, կին, տղամարդ, զինվորականներ, պատերազմի մասնակիցներ եւ այլն բոլորի հանդեպ կիրառեց որոշակի ուրեմն գործողություններ, եւ դրա կարծում հետևանքները, պրոցեսները շարունակվել են, գոնե 1-2-ի ես տեսել եմ, որ ասենք Արցախյան պատերազմի հերոսներին անարգել են, զինվորական բարձր կոչում ունեցող մարդկանց ծեծել են, իմանալով, որ նրանք Արցախյան 3 պատերազմների ուրեմն հերոսներ են եւ այլն, այսինքն այստեղ շատ լուրջ նաեւ բաներ բացվեց, բարոյական եւ այլն եւ այլն, միֆազերծման մի փուլ է կարծում։ Կառավարության ղեկավարը իր վերջին ելույթում ազգային ժողովում, երբ քննարկում են 2021 թվականի բյուջեի կատարողականը, այսպիսի ձևակերպումներ տվեց. ծայրահեղ ընդդիմությունը մեզնից 2 բան է պահանջում եւ մեր առջեւ 2 խնդիր է դրել. Ինչու է Արցախին մենակ թողել, և երկրորդը որթեգրեք քաղաքականություն և բարձրաձայնեք հստակ նորմ, ըստ որի Ադրբեջանի կազմում երբևէ Արցախը չի լինելու։ Եվ ինքնը արձագանքեց, այսպես ասենք, փիլիսոփայերեն հարցը տվեց և արձագանքեց, որ դուք շուրջ 30 տարի եղել եք կառավարության, դուք անձնապես ինչի՞ չեք ընդունել այդ գաղափարախոսությունը, և հիմնավորեց թե ինչի, և նույն ժամանակահատվածում նշեց, որ Արցախին ամենամեծ օժանդակությունը իր կառավարման օրոք է եղել, նյութական, ֆինանսական միջոցով ամենամեծ օժանդակությունը իր կառավարման օրոք է եղել, և խնդրում եմ այստեղ ընդհանուրի մեջ ֆիքսենք նաև ծայրահեղ ընդդիմություն, մենք ունենք նաև չափավոր ընդդիմություն, որ տարբերակում ենք այս ամենը։ Սկսեմ հերթով, ուրեմն ծայրահեղ ընդդիմություն տերմինը ենթադրում եմ միտումնավոր է դրվել շրջանառության մեջ, որպեսզի իրոք, ինչպես դուք նկատեցիք, տարբերակում լինի ծայրահեղ ընդդիմություն եւ այլ։ Իրենք միգուցե ունեն ոչ ծայրահեղ ընդդիմություն, այն կուսակցությունները կամ մարդ կուսակցությունները, որոնց ընդդիմություն անվանելը երևի թե շատ լուրջ երևակայություն է պետք ունենալ, որոնք ընդամենը մի քանի ամիս առաջ, պատերազմից առաջ գոնե
այս իշխանության գովազդային գործակալներն էին, անընդհատ զբաղվում էին գովազդով եւ Facebook-ով եւ այլ վայրերում, լինելով նաեւ որոշակի պաշտոն կամ որոշակի հանգամանք զբաղեցնող անձինք, ասենք կարող են գովերգել ասֆալտապատումը, կարող են տարբեր կարմիր գծեր անցնել հակառուսականության հետ կապված, հիշում ենք տարբեր մտքի գոհարներ կան եւ այլն։ Եթե դրանք ընդդիմություն են, ապա միգուցե ընդդիմությունը միայն այս իշխանության ընկալման մեջ, բայց խորքային եւ քաղաքագիտական դասական ընկալումները նրանք ընդդիմություն չեն։ Հետեւաբար կա մեկ ընդդիմություն։ Դա ծայրահեղ է որակվում, թե ծայրահեղ չի որակվում, դա այլ երևույթ է, եւ կա դե յուրը մեկ ընդդիմություն խորհրդարանական երկրում ներկայացված երկու ֆրակցիաները, որոնք էլ հենց փողոցում են։ Այսինքն սա մանիպուլյացիա է, դրան շատ մեծ ուշադրություն կարծում պետք չի դարձնել գիտական տեսանկյունից, քաղաքական տեսանկյունից ենթադրում է, որ դա իր իրենց մոտ է։ Մյուսը, երբ որ պոպուլիզմը դառնում է իշխանության ոչ թե միջոց, այլ հավատամք, ընդ որում գերագույն հավատամք, այդ իշխանությունը իրոք հետս հետը կտրվում է իրականությունից եւ անում է հայտարարություններ, ենթադրում ինքն էլ դրանց հավատում է։ Գիտենք, մի այսպես ասացված կա, չէ՞, որ անընդհատ այդ նույն խոսքը ասում ես, սուտա ասում ես, հասկսում ես հավատալ, ասացված կամ քաղաքական նույնիսկ տարբեր երկրներում լոզունգներ կան այդ ոճի։ Տեսեք, ասում եմ, մեր իշխանությունը Արցախին ամենաշատ օժանդակած իշխանություն։ Եթե Արցախին օժանդակելը Շուշին կորցնելն է, Հադրութը կորցնելն է, Արցախի հայ քաղաքացիներին անվտանգության զրոյական մակարդակ ապահովելն է, ամեն պահի վախի մթնոլորտում ապրելն է, ապա դա, ինչ ասեմ, բացատրությունը նորմալ տրամաբանության մեջ չկա, դա պոպուլիստական մարազմի դրսևորում է։ Երկրորդը, այդ մեղադրանքները, ասենք ընդունենք, որ նախորդ իշխանությունները բազմաթիվ սխալներ են արել, բնականաբար եւ արել են, բայց դա չի նշանակում, որ դու անմեղ ես, դա չի նշանակում, որ դու սխալներ չես արել եւ չի նշանակում, որ դու չես տապալել քո ստանձնած պարտավորությունը, եւ դու անընդհատ, սա էլ գիտեք, ինչ որ հոգեբանական բարդույթ ասեմ թե ինչ, անընդհատ ոչ թե ասում են, որ մենք սխալվել ենք, որովհետև եւ կներենք, այլ ասում են բանախորդները, բա դուք ինչու եք այսպես արել, դու մեքենան տարել հարվածել ես, ասում ես բա նախորդ վարորդը ինչու, ասենք, մեջի, մեքենայի ինչ-որ սրահի մեջի ինչ-որ մի բանը չէր փոխել։ Հասկանում եք, այստեղ տրամաբանության շրջանակներում այս ամենը վերելուծելը իրոք անհնար է, եւ մյուս դիտարկումը, տեսեք, նախորդ իշխանությունները, նախորդ նկատի ունեմ 91 թվականից սկսած, հա, որը մեկին չառանձնացնեմ, միգուցե պոպուլիստական հայտարարություն չէին անում, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, բայց Արցախում անում էին ռազմական շքերտներ, Շուշիում անում էին ռազմական շքերտներ, ընդ որում չէին վախենում Արցախ այցելել եւ չէին վախենում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կամ Արցախի Հանրապետություն տերմինը կիրառել։ Մնացած արդեն, ինչպես ասացի, պոպուլիստական մարզմի շրջանակներում է, եւ տեսեք, հասարակության մի հատվածին փաստորեն դուր է գալիս ոչ թե իրական Շուշին, Շուշիում քայլելը, այլ այն, որ այս իշխանությունը հայտարարում է, որ Շուշին նախորդներն են տվել, եւ հասարակության մի հատվածը դրանից բավարարվում է։ Եվ ամենավերջինը այդ ձևակերպումները, որ Արցախը, դուք ինչ եք արել, որ Արցախը Ադրբեջանի կազմում չլինի, անցնող 30 տարին բոլոր իշխանությունները եւ մեր ժողովրդը համատեղ արել է այդ քայլերը, այսինքն ժողովրդը կրել է զրկանքներ, որպեսզի Արցախը կայանա որպես անկախ պետականություն, իշխանությունները արել են տարբեր ոճի քայլեր, բայց փաստը մնացել է փաստ, որ Արցախը դեֆակտո եղել է ազատ, դեֆակտո եղել է անկախ, այնտեղ զարգացել են ժողովրդավարական ինստիտուտներ, նույն ընտրությունները այնտեղ եղել են շատ ժողովրդավարական եւ այլն, եւ ամենակարևորը, այնտեղ ձևավորվել ու ծնվել ու մեծացել է իրոք անկախության սերունդ, Արցախի հանրապետության քաղաքացիներ, որոնք ծնվել են Արցախում ազատ, սովորել են ազատ Արցախի դպրոցում, ծառայել են ազատ Արցախի բանակում ու աշխատել են ազատ Արցախի տարբեր
ուրեմն հիմնարկներում։ Այս ամենը եղել է, սա իրականություն է։ Իսկ մնացած արդեն խոսքեր, ծափահարություններ, ինքնագովեստներ, որոնք անում են այս իշխանությունները, եւ ցավոք սրտին իրենք իրենց այս մարազմի մեջ պոպուլիստական անընդհատ գնալով ավելի են խորանում։ Բախվեցինք 1-2 օր առաջ նաեւ հերթական ողջամիտ մասայի նկատի ունեմ խնդրին։ Իլհամ Ալիևը տնտեսական որևէ կոնֆերանսներից մեկի ընթացքում նորից բարձրաձայնեց եւ կոնկրետ հասցեական Սյունիքի մասը բառացի մեջ բերեմ, որ Հայաստանը եւ հայերը շուրջ 1.5 տարի օգտվում են Լաչինի միջանցքից։ Ես ունեմ բանավոր պայմանավորվածություն Հայաստանի ղեկավարի հետ, եթե որևէ անգամ կարգավիճակի կամ ստատուսի հարց բարձրացվի որևէ ձևաչափով Սյունիքով, որը ի դեպ 1920 թվականի խորհրդային իշխանություններն են փոխանցել հայերին, մենք պետք է օգտվենք նույն միջանցքային տրամաբանությունից, ինչը որ ձեզ թույլ եմ տալիս Լաչինով օգտվել։ Հաջորդը նշեց, որ Հայաստանը նորից կզգա մեր ուժը, արդեն իսկ Հայաստանի սուվերեն տարածքի առումով, եթե նրանք շարունակեն որևէ Ադրբեջանի տարածքում առանձին գործող միավոր փնտրել եւ այստեղ այնտեղ բարձրաձայնել այդ մասին։ Սրան հակառակ ինչ ունենք, զրո արձագանք Զայն Բարբարո հանապատի, որևէ մակարդակում չկա։ Միայն փորձագիտական, գիտական մտահոգ մասաներն են կարողանում հաղորդակից լինել Ալիևի այդ բարբաջանքներին։ Էսպես ինչքան պիտի շարունակվի։ Նրանք կարծում եմ այդքան էլ դիսկոմֆորտ չեն ապրում, որովհետև իրենց համար դա, ինչպես մեր խոսքի սկզբում նշեցինք, կարևոր չի։ Իրենց համար կարևոր են տարբեր այլ երևույթներ, կենցաղային եւ այլն, եւ մենք տեսնում ենք հիմա էլ, չէ, այդ մասան կա, որը շատ ավելի կոպիտ հայտարություններ է անում, բայց չգիտես ինչու այդ հայտարություններ անողները որևէ կերպ քրեական պատասխանություն չեն ենթարկվում, այլ հիմա տարբեր գործեր են այն անձանց հանդեպ, որոնք իրենց զայրույթը միգուցե մի քիչ էմոցիոնալ արտահայտել են այլ տարբեր ձևակերպումներով, բայց եթե այդ մարդիկ օրենքը բոլորի համար հավասար է, եթե արել են հանցանք, թող օրենքի առաջ պատասխան տան։ Բայց եթե այդ մարդիկ պատասխան են տալիս, ապա այն մարդիկ, որոնք ասում են Ալիևը թող գա մեր ու մանուկ կոտորի, պատասխան ինչու չեն տալիս։ Այն մարդիկ, որոնք ասում են թող գա Ալիևը թոռներին իմ կոտորի, միայն նախկինները չգան։ Այն մարդիկ, որոնք ճանապարհ են փակում եւ ասում են Նիկոլը պիտի հայերի հախից գա, թե Ալիևը թող գա հայերի հախից գա եւ այլն։ Այսինքն սա ազգամիչյան կամ ազգին վիրավորող հայտարարություն է, չէ՞։ Դրանց ձևակերպումները, դրանց վիդեո տարբերակները կան, չէ՞։ Իմ այս կարող է ինչ-որ մի մեջ բերում մի բառ այս կոմենկում, բայց այնուամենայնիվ կա։ Այդ ուղղությամբ որևէ գործ, որևէ ընթացք կա, թե չկա։ Այսինքն հասարակության այն հատվածը, որը անում է հայտարարություններ, որոնք Ադրբեջանը նպաստ են, Թուրքիա նպաստ են, նորմալ է, այդ մարդիկ խրախուսվում են, հասարակության այն հատվածը, որի համար այս ամենը անընդունելի, նրանք հետապնդվում են տարբեր ոճի։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է մշակված քաղաքականություն։ Մինչև որտեղ այս ամենը, մինչև որ այս իշխանությունը կա, քանի դեռ այս իշխանությունը կա, այս ամենը շարունակվելու է, եւ ավելին ասեմ, այս ամենը խորանալու է, որովհետեւ այդ նույն մտածողությունը եւ հարմար ողականությունը տարածված է գրեթե բոլոր հասարակական շերտերի մոտ, նույն մտավորականության մոտ, նույն Երևանի պետական համալսարանում, նույն տարբեր այլ գիտական հաստատություններում։ Մարդիկ փորձում են վտանգավոր չակերտար, վտանգավոր թեմաներից չխոսել, փորձում են չարձագանքել, ասենք ասում են իրենց հարցը մնացում են, այ տեսնում եք այսպիսի հայտարարություն է անում Ալիևը, նրանք ասում են, իսկ գիտեք մեր աշխատահարցը 10,000 դրամով սեպտեմբերից ավելանալու է։ Այսինքն իրենց համար կարևորությունը լիովին այլ է, ինչ վերաբերում է Ալիևի հայտարարությանը, իհարկե դրա մեջ բազմաթիվ վտանգներ կան, բայց նաև այն, որ բանավոր հայտարարություն, բանավոր պայմանավորվածություն եզրույթը օգտագործում է, նորից սպառնում է սուվերեն Հայաստանի տարածքին եւ այլն, եւ դրա դիմաց որևէ արձագանք չկա, արձագանքը, այդ դուխով արձագանքը մենք տեսել ենք, որ դուխով է մասամբ, երբ որ ներքին քաղաքականությանն է վերաբերում եւ իր քաղաքական հակառակորդներին, այս իշխանությունը ամեն ինչ կարող է ասել, վիրավորական բարեր,
չագուճ տատանել, շնաբարո դուրս պրծուկներ, բռնել եւ այլն, ամեն ինչ կարող է ասել Ալիևի հանդեպ, թուրքերի հանդեպ, շատ քաղաքակիրթ, շատ զուսպ, շատ հավասարակշռված քաղաքականություն են վարում, այս ամենը այլ ձևակերպում, քան պարտվածի հոգեբանություն եւ այդ պարտվածի բացասական հետևանքներ ամբողջ պետականության վրա տարածելու մարմաջ ուրիշ կերպ ձևակերպել հնարավոր չէ։ Մենք ականատես ենք լինում նաև հասարակական պետական ինստիտուտների կազմակերպման, կարելի է այսպես ձևակերպել։ Իդեպ այսօր մի շատ հատկանշական դեպք շրջանառվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ գերաշնորհ Տեր Արշակ Խաչատրյանին, առաջին անգամ են նման բանի բախվում, Չեխիայում նախատեսված հայ համայնքի հանդիպմանը մասնակցելու համար այստեղից վիզա չէին տրամադրել, որպեսզի մեկնի։ Իհարկե սա շրջանառվեց, ընդհանրապես մեր երրորդ հանրապետության ընթացքում նման բարձրաստիճան հոգևորականի նկատմամբ այդ վերաբերմունքը կարծեք թե շատ շատերի մտադրությունները խառնեց իրար։ Մենք ինչի նկատի ունենք, եթե երկրի ներսում կաթողիկոսի վեհապարի նկատմամբ նման վերաբերմունք կա, եթե հանրակրթական ուսումնական դպրոցներում հայոց եկեղեցու պատմություն առարկան պարտադիր դասավանդվող առարկայացանկից դուրս է բերվում, կաթողիկոսի անձի նկատմամբ ոտնձգություններ են տեղ ունենում եւ որևէ իրավական հետևանք չի ունենում սա։ Սա եւ տեսնում են, կարծում եմ, եւ հասկանալով մեր առաքելական եկեղեցու դերն ու նշանակությունը, կարելի է դիտարկել, որ կազմակերպման գործընթացը շարունակվում է արդյոք։ Միանշանակ, սա չի կարող լինել հատվածական կամ ինչ-որ մի առանձին կամ պատահականության արդյունք։ Սա մշակված ծրագիր է եւ դա դրսեւորվեց դեռ 2018-ից, որն ուներ իր թիրախները։ Այդ թիրախները մի մասն էին սկզբում շատ տեսանելի, հետո սա ավելի տեսանելի դարձան։ Մենք կարող ենք առանձնացնել կրթական համակարգը, երբ անմիջապես թիրախավորվեց Երևանի պետական համալսարանի լուսաւքի ռեկտորը Արամ Սիմոնյանը, որը ներկայացվեց որպես չարիք, մեծագույն չարիք, ուրեմն, եւ եկան այսօրվա տարբեր պաշտոնյաներ, պարկեցին նրա ոտքերի տակ եւ այլն եւ այլն, որպես բողոքի նշան։ Երկրորդը կրթական քաղաքականության այս փոփոխությունը նաեւ իր մեջ ունի գաղափարախոսական տարեր, թե մենք ինչ աշակերտ եւ ինչ ուսանող ենք ուզում ունենալ, որի համար Թուրքիան ճշնամի չի, որի համար ադրբեջանական մշակույթը պետք է սովորել ոչ թե որ պատրաստվել ճշնամուն դիմագրավելու, այլ ուղղակի գովերքել համակեցության շրջանակներում, չէ՞, վերջերս նման մի դրվագել եղավ ինչ-որ մի դպրոցում ադրբեջանական դրոշով եւ այլն եւ այլն։ Ուրեմն, եւ սրան մասնակցում են հիմա ավելի ակտիվ կոնկրետ մարդիկ, կոնկրետ գիտնականներ, կոնկրետ դասախոսներ, կոնկրետ ուսուցիչներ, որոնք ցավոք պատահաբար, խիստ պատահաբար բոլորը որոշակի գրանտային կազմակերպության, արևմտյան կազմակերպության հետ ինչ որ կապեր ունեն կամ ուղիղ կամ անուղիղ։ Եվ նրանք տարբեր պաշտոններ են արդեն զբաղեցնում, կարող եք նայել բոլոր ոլորտներում կրթական, նրանք բոլորը պատասխանատու որոշակի լծակների են տիրապել։ Երկրորդը, բանակի մասին շատ է խոսվել պաշտպանության նախարարության, դա չեմ ուզում դրան անդրադառնալ, մանավանդ արդեն շատ ակնհայտ է այդ ամենը։ Երկրորդը արտգործ նախարարություն, դիվանագիտական մեր դաշտը, ինչ տեղի ունեցավ, պրոֆեսիոնալների մի մասը հեռացվեց, մի մասը ինքնական դուրս եկավ, եւ այդտեղ էլ դրվեց քաղաքականացման խնդիր, որ այս դիվանագետին կամ այս դեսպանին, որը պրոֆեսիոնալ է, ասենք 30 տարվա դեսպան է, չենք վստահ, որ այդը մեր քաղաքական թիմից չէ, բայց այդ մարդիկ պրոֆեսիոնալ են եւ կարող են Հայաստանը կարողացել են ու կարող են Հայաստանը ներկայացնել աշխարհին եւ հայկական շահերը պաշտպանել, բայց սա ստորադասվեց։ Այդ հայտնի կարգախոսը սկսեց գործել, որ ինչ էլ լինի, կարևորը որ մերոնքական լինի։ Այսինքն, հիմա արտգործ նախարարությունը մոտավորապես նույն իրավիճակում է, մնացել են շատ քիչ թվով պրոֆեսիոնալներ, որոնք հարմարվել են ենթադրեմ այս իրավիճակին, դուք տեսեք ովքեր են դուրս եկել, քանի դեսպաններ, քանի ուրեմն մեծ վաստակ ունեցող դիվանագետներ, եւ ի դեպ նրանց մի մասը հրապարակներում էին բողոքի ցույցերի ժամանակ, այսինքն նրանք էլ էին թալանչի, նրանք էլ էին նախկին, նրանք էլ էին ուզում ուրեմն իրենց թալանը պահել եւ այլն եւ այլն, ըստ այս տրամաբանության։ Եվ երրորդը կամ
առաջնային հայ առաքելական եկեղեցին։ Դուք տեսեք, հենց առաջնային թիրախեր եկեղեցին եւ շատ պատասխանատուներ այս իշխանության։ Իրենց ատելությունը եկեղեցու տարբեր հոգեորականների հանդեպ չեն թաքցնում։ Եվ հիմա էլ այդ մարդիկ շարունակում են մնալ թիրախ։ Ամենայն հայոց կաթողիկոսի մենք հիշում ենք հարցակումները, նրա վրա քաշքշոցները, հետո այդ հարցակվողները տարբեր պաշտոններ զբաղեցրեցին կրթական ոլորտում եւ այլն, այսինքն սա ինչ է նշանակում, որ հայ առաքելական ուրեմն եկեղեցու առաջնորդին քաշքշելը, դա ոչ միայն կարելի է, այլև այդ մարդը կարող է նաև հանրային այլ պաշտոններ ունենալ եւ փաստորեն դառնալ ընդօրինակման առարկա։ Տեսեք, այս մարդը քաշքշել է ուրեմն հայոց կաթողիկոսին եւ ոչ միայն չի զղջում իր արածի համար, այլև պաշտոններ է զբաղեց, տարբեր մարդիկ։ Եվ կան իհարկե թիրախավորված սրբազաններ, որոնք հատկապես ակտիվ են, եւ Արշակ սրբազանը նրանցից մեկն է, ամեն ինչ օրինաչափ է, տխուր օրինաչափության մեջ է, եթե Փաշինյանը հայտարարում է, որ հոգևորականներին պետք է ծնկի բերի, ուրեմն այդ տրամաբանության մեջ Արշակ Սրբազանին էլ կարող են հալածել, Միքայել Սրբազանին էլ, Բաքրան Սրբազանին էլ, Վեհապարին էլ, բոլորին էլ կարող են հալածել, չհասկանալով, որ հայ քրիստոնյան հոգևորականին ծնկի չի բերում, հայ քրիստոնյան հոգևորականի առաջ ծնկի է գալիս։ Մենք մի զավեշտալի դրվագների էլ ենք հանդիպում Սահմանադրությամբ Հանրապետության գլուխ հանդիսացող նախագահի մասնակցությամբ։ Նախագահն այս օրերին մասնակցում է Ռուսաստանի Դաշնության Սանկտպետերբուրգ քաղաքում նախատեսված տնտեսական ֆորումին, որին մասնակցում են նաև մի շարք երկրների ղեկավարներ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հաղորդակցման ընթացքում մի քանի շատ զավեշտալի դրվագի էպիզոդի հանդիպեցինք, երբ որ նշում էր Հայաստանի նախագահ Խաչատուրյանը, որ մենք ինչ որ մի ձև, ինչ որ մի կերպ փորձում ենք կանգնեցնել պատերազմը, եւ դուք այդ հնարավորությունն ունեիք հոկտեմբերի 19-ին, սակայն ինչպես ստացվեց, ոչ թե հարցադրում է անում, այնպես ստացվեց, որ նոյեմբերի 9-ին կանգնեցվեց պատերազմը։ Կարծեք թե առաջին հայացքից այսպես անմեղ ինչ որ դիտարկումներ են, նկատառումներ են, նախ փորձենք հասկանալ ձեր հետ միասին։ Մենք 1.5 ամիս ականջալուր ենք եղել, որ հաղթելու ենք։ Իսկ փաստորեն 1.5 ամիս ըստ նախագահի դիտարկման մենք ինչ որ մի կեր փորձել ենք պատերազմը կանգնեցնել։ Հաղթելու խնդիր կարծեք թե սահմանված, ամրագրված չի եղել։ Եվ երկրորդը նորից իր նախ Ռուսաստանի նախագահի հանդեպ բարյացակամությունն է ցուցաբերում, կարծեք թե ինչու չկանգնեցրեցիք, արդյոք դուք այդ հնարավորությունը չունեիք։ Եվ երկրորդը հայ համայնքի հետ, ինչպես նշում են, տենց մոտավորապես մի քանի տասնյակ երիտասարդի հետ հանդիպման ընթացքում ինքնահակասական ինչ-որ սոց հարցումների թվեր ներկայացրեց, կուզենա Ադրբեջանի կազմում լինի Արցախը, թե չէ կուզենա, այսինքն արդեն կարծեք թե ականջին նստացնելու, ականջին ոչ օտար թվալու դիտարկումներ են լինում, եւ սրան զուգահեռ պետք է բարձրաձայնեմ ամեն դեպքում Արցախի ժողովրդին, մենք ասում ենք, որ 100-110 հազար բնակիչ ունի, նրանց համար էս ամենը ընդունելի է, էս մասով հասկացանք լավ, Հայաստանի կոմֆորտ զոնայում են, բա արցախցիները… Վերջից եթե սկսեմ, չեմ կարծում, որ արցախցիների համար ընդունելի է, որովհետև նաև դրա օրինակ էր Արցախում այդ բողոքի հանրահավաքը, որը տարբեր կերպ մեկնաբանվեց, մեկ ասացին համերգ է, մեկ ասացին հանրահավաք է, եւ այլն։ Ինձ համար ավելի հետաքրքիր է, իսկ ինչու են լռում Արցախի տարբեր պատասխանատուներ, ինչպես ներկա, այնպես էլ նախկին, տարբեր զինվորականներ, որոնք Արցախի համար իրենց կյանքն են դրել, ինչու են լռում Արցախի նախկին նախագահները, ուղիղ պետք է ասեմ, ինչու են այ ներկա նախագահը, ինչու որևէ կերպ չի արձագանքում այս ամենին, և այս ինչուների, այսպես ասած, շարքը կարող են լինել բավական երկար։ Երկրորդ, այդ անձը, որը հիմա նախագահի պաշտոնն է զբաղեցնում, այս քաղաքական թիմի այս մտածողության կրողն է, որևէ զարմանալի բան չկա, որ ինքը մոտ նույն, այսպես ասած, գիծը պետք է առաջ տանի, կարծում եմ նրա հասցեին առաջին նախագահ Տեր Պետրոսյանի բնութագրումները բավական տիպիկ են, ոչ միայն նրա, այլև մի քանիսի հասցեին, եթե կհիշեք, Տեր Պետրոսյանը բնութագրումներ տվել է։ Երրորդը, տեսեք, այն մարդիկ, որոնք
հուզվում էին, օրինակ, երբ երկրորդ նախագահ կամ երրորդ նախագահ Ռուսաստանի նախագահի հետ հանդիպման ժամանակ, ասենք, երկու անգամից ավել ասեր շնորհակալություն բառը, այսօրվա այդ ոչ ծայրահեղական ընդդիմություն կոչվածները շատ բուրըն համարյա խառակիրի ցանկություն էր նրանց մոտ առաջանում իրենց վրդովմունքը ցույց տալու համար։ Հիմա կարծես թե լուր են, երբ այս անձը տարբեր ռեվերանսներ է անում, խոսում է, ինչ-որ բաներ է ասում, որ ենթադրում են, որ պետք է չասեր, բայց ասում է, և այս ամենը Հայաստանի իմիջի հերթական ստորացումն է։ Այսինքն Հայաստանը դարձել է մի երկիր, որ երկրի ներսում շատ, այսպես ասած, անպարտելի ղեկավարներ ունի երկրի ներսի համար, որոնց պաշտպանում է ոստիկանությունը, բայց երկրից դուրս մարդիկ են, որոնք հայտնի ֆիլմի նման խայտառակում են ռեսպուբլիկան, և նախագահ, և արչով, այսինքն իրենց պահվածքով, իրենց ելույթներով, իրենց քայլերով անում են հայտարարություններ, քայլեր, որոնք ուղղակի այս պետության իմիջը դա շրիշակից ներքև էլ չէ, այլևս չկա երևի այդ իմիջը։ Եվ հետաքրքիր է, որ հասարակության մի մասի համար դա որևէ կարևորություն չունի։ Դրա համար կարևորություն չունի, որ առաջին, երկրորդ, երրորդ նախագահները երկիրը դրսում ինչպես էին ներկայացնում և ինչքան հպարտ էինք մենք, իրենց համար դա որևէ նշանակություն չունի։ Եվ հիմա այս չեմ, 5-րդն է, թե 6-րդն է, որն է, այս նախագահ ներկայացնում է երկիրը, ամաչում ես, բայց ժողովրդի մի մասի համար դա որևէ նշանակություն չունի, որովհետև կարևոր որն է Թալանը, նախկինները և այլն, և այլն։ Ուրեմն, և հայտ նրա խոսքի մի հատված ինձ համար ճիշտ ասած հակասական է ձեր այդ մեջ բերած հատվածը, որ կարող էինք 19-ին կանգնեցնել, բայց չեղավ։ Ճիշտ կլինի մինչև Պուտինին հարցնելը, հարցնի իր ղեկավարին կամ իր գործընկերոջ, հա, Փաշինյանին։ Չէ՞ որ նույն Վլադիմիր Պուտինը իր հարցազրույցներից մեկում ասաց, որ մենք ունեինք հնարություն 19-ին, ես առաջարկեցի, և Պուտինը դրա պատասխանել է տվել, այն հարցի պատասխանը, որը Խաչատուրյանը, հիշեցնեմ, դա երկրի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձն է, հարցնում Պուտինին էր դիմում, թե մենք կարող ենք կանգնեցնել 19-ին, չկանգնեցնենք, Պուտինը ասել էր հետևյալը իր հարցազրույցում. Կարող ենք կանգնեցնել, ես առաջարկեցի, բայց ինձ համար մինչև հիմա անհայտ է, թե ինչու Հայաստանը չհամաձայնվեց։ Այսինքն դրա պատասխանը հստակ է։ Եվ ընդդիմությունը, և տարբեր վերելուծաբաններ, այս երկու տարի է համարյա, այդ մասը, այդ խնդիրը բարձրացնում են, որ ինչու 19-ին չկանգնեցրեցին, նախկին Պաշտոնյաներ, այդ թվում ԱԱՑ-ի կարծեմ ղեկավարը, անընդհատ այդ մասին խոսում են, որ եթե հոկտեմբերի 19-ին կանգնեցվեր պատերազմը, առնվազն ավելի լավ պայմաններով, և ամենակարևորը, որ ամեն ինչից կարևոր, առնվազն քիչ զոհերով, եթե հաշվենք, որ օրը 100 զոհեր լինում, այսինքն առնվազն 2000 քիչ զոհերով։ Հիմա այս հարցի պատասխանը, որը իրենք պատասխանատուն են այդ հարցի, իրենք խուսափում են այդ պատասխանատվությունից, այդ մահացու մեղքից, բայց միևնույն այդ մեղքը իրենց ուղեկցելու է իրենց ամբողջ կյանքի ընթացքում, այդ հարցից խուսափում են, և իրենք են դեռ այդ հարցը տալիս։ Եվ կարծում եմ, որ Վահագն Խաչատուրյանի այդ խոսքերը շատ, այսպես ասած, հետաքրքիր ու հակասական են, որովհետև կարող է իրենց թիմում էլ որոշակի խնդիրներ առաջացնել։ Ենթադրում եմ, որ երևի չի կարողացել ճիշտ կառուցել իր խոսքը, այդ տեքստը այդպես է հնչել, որովհետև դրա հասցեատերը իր թիմակիցներն են կամ այն մարդիկ են, ովքեր իրեն նշանակել են երկրի նախագահ, բայց մեզ համար որպես պետականություն սա ամոթ է, ուղղակի ամոթ է։ Շնորհակալ եմ, պարոն Ներկայացուցիչ։ Շնորհակալ եմ քաղաքական նրբերանգները բարձահայտելու և ներկայացնելու համար։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, այսօր Մեդիահաբի տաղավարում զրուցում էինք պատմական գիտությունների դոկտոր Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի հետ։ Շնորհակալ եմ։